կարող կողքին թեկես մի ասենց կարճ ես, գիտես, դու ճիշտ ընտրություն ես արել, դու ճիշտ ընտրություն ես արել, գիտեք, ես ինչ եմ ասում ճիշտ ընտրություն, այսօր իմ քարոզի վերնագիր եմ գրել, քո ընտրությունը քոնն է, գիտեք, սենց քո ընտրությունը քոնն է, որովհետև, գիտեք, եթե մենք մի քիչ սենց ավելի, այսինքն հասկանում եք, սենց մտնում ենք Աստծո խոսքի մեջ, մենք պետք է իմանանք, որ մենք ամեն մեկս ունենք մեր ընտրությունը։ Գիտեք, հետաքրքիր է, որ մենք ունենք մեր ընտրությունը, հետաքրքիր է, որ մենք կարող մենք ընտրենք, որտեղ մենք գնենք, ինչ անենք, ո՞ց մենք պահենք, բայց մեր Տեր Աստվածը ինքը ուզում է, որպեսզի դու ճիշտ տեղում լինես եւ ճիշտ գործ անես։ Անես գործը, գիտես, հետաքրքիր է, ո՞րն է քո գործը, ո՞րն է Աստծո խոսքը, ո՞րն է Տիրոջ կամքը։ Ես քեզ կարող եմ ասեմ, մի տրտմացրա քո սիրտը, մի դառնացրա քո սիրտը, այդ քո սիրտը մի բաց Աստծո առաջ, որտեղ մեր Տերը ամենակարող Աստվածն է։ Գիտես, Աստված նայում է մարդու սրտին, Աստված չի նայում մարդու արտաքինին, Աստված նայում է մարդու սրտի խորքերին։ Համաձայն չեք։ Ամեն, ամեն։ Գիտեք, ես մի տերից սկսեմ կարդալ, այստեղ ես քանի վաղ այդպես մի հատ ֆռում է իմ մտքերում, երկրորդ օրինաց, ով ունի ավետարան, ով ունի Աստվածաշունչ, կարաք բացեք։ Երկրորդ օրինացից 30 գլխի 19 խոսքից ես կկարդամ։ Գիտեք, ես հենց այնպես չեմ դրել այդ վերնագիրը, որն է քո ընտրությունը, եւ մենք ստեյս սկսենք, որ ասում ստուպից լինի խոսքը իմ քարոզին, ինչի, որովհետև, գիտեք, հիմա դուք կհասկանաք, որովհետև, գիտեք, Աստված տալիս է մարդուն ընտրություն։ Ես ինչ եմ ասում ընտրությունը, որովհետև երբ որ դու ընդունում ես Աստծո խոսքը, երբ որ դու ուզում ես ապրես Աստծո խոսքով, քո խոսքը պետք է հստակ Աստծո խոսքը կատարվի քո կյանքում։ Բայց գիտեք, երբեմն ըլլում է հակառակը։ Մենք մտածում ենք, որ մենք ընտրել ենք Աստծո գործը, Աստծո խոսքը, մենք հավատում ենք Աստծուն, բայց երբեմն մենք չենք օգտվում այն ամեն ինչից, ինչ որ Աստված մեզ տվել է։ Գիտեք, հենց երկրորդ օրինացում, երբ որ մենք կարդում ենք Մովսեսի մասին, երբ որ Աստված հրեաներին հանեց անապատից, բերեց, այսինքն հանեց Եգիպտոսից, մտցրեց անապատ եւ այդ ամեն տարբեր իրավիճակները կատարվում են իրանց հետ, իրանք տրտմում են, իրանք սրտները ոնց որ ասում դառնացնում են, եւ Աստված այսպես մի հատ խոսք ասեց։ Այսօր ասում է, երկինք ու երկիրի վկա եմ կանչում ձեր դեմ։ Ձեր առջև ասում է դրեցի կյանք ու մահ, օրհնություն ու անեծ։ Ուրեմն դրիր կյանքը, որպեսզի ապրես դու եւ քո սերունդը։ Որպեսզի սիրես քո Տեր Աստծուն, հնազանդվես նրա ձայնին, նրան հարես, որտեղ նա է քո կյանք եւ քո օրերի երկարությունը, որպեսզի բնակվես այն երկրում, որտեղ երբես քո հայրերին Աբրահամին, Իսահակին եւ Հակոբին, որ կտա նրանց։ Եկեք այստեղ ինչով է շատ հետաքրքիր, ես շատ եմ սենց մտնում դրա մեջ, որովհետեւ նայեք ասեմ, Աստված տալիս է մարդուն ընտրություն։ Բայց երբեմն մենք շատ անգամ ասում ենք նայեք Աստծո կամքն է մեր կյանքում ըլլում, Աստված ծրագրեց սենց է լավ, Աստված արեց որ սենց է լավ։ Սիրելիս, ես ուզում եմ մենք այսօր մի քիչ հասկանանք, որ շատ անգամ Աստված չի խառնվում մեր կյանքում։ Իրեն չի խառնվում։ Նայեք ասում եմ, ես այսօր քեզ տվեցի կյանք եւ մահ, ընտրիր։ Այդ ստեղծված չի ասում, ես Աստված եմ, ես ասիմ, դու պետք է անես այնպես, ինչպես որ ես քեզ ասում եմ։ Դու պետք է ապրես այնպես, ոնց որ ես քեզ ասում եմ։ Չէ, ասում եմ քեզ տվեցիմ կյանք, առաջարկում եւ մահ։ Որ դու ընտրես, դու անիծքից կազատվես, եթե դու կյանք ընտրես։ Եվ ինքը հուշում է Աստված, ասում է ընտրիր կյանք։ Ես ասում եմ այդ ամենը, բայց դու ընտրիր կյանք։ Դու ես Աստված ցույց է տալի, որ ինքն ուզում է, որ դու ընտրես կյանքը։ Գիտեք, հետաքրքիր է, որ մենք շատ անգամ չենք ընտրում կյանքը։ Մենք շատ անգամ ընտրում ենք այն, ինչ որ մենք ենք ուզում։ Ինչ որ մեզ է ձեռ տալի, հասկանում եք, բայց չենք անում Աստծո կամքը, Աստծո խոսքը։ Նայեք, Հայտնության 3-րդ գլխի 20 խոսքում հստակ ասում է, Տերը ասում է, ես կանգնած թակում եմ քո սրտի դուռը։ Եթե դու բացես, ես կմտնեմ ու կընտրեմ։ Նայեք, ստեղ մենք տերում ենք Քրիստոսի մոտեցումը։ Հովհաննես ավետարանի չէ որ գրում է։ Դու այստեղ չի ասում Քրիստոսը, ես կմտնեմ քո սիրտը, բացես ու չբացես։ Ես կմտնեմ ու կանեմ ինչ, որ ես ուզում եմ։ Չէ, Քրիստոսը չի ասում։ Ինքը ասում է, ես կանգնած թակում եմ։ Եթե դու բացես, ես կմտնեմ։ Եթե դու չբացես, ես չեմ մտնի։
Բայց գիտես ինչ, Տեր ուզում է մտնի քո սրտի մեջ։ Ինքը ուզում է մտնի քո սրտի մեջ ու հաստատի իր թագավորությունը։ Բայց Տերը չի գա այնձև, երբ որ դու չես ուզում։ Տերը ստիպողական չի ասի, գիտես դու իմ կամքը պետք է կատարես, դու պետք է անես այն, ինչ որ ես քեզ ասում եմ։ Չէ, Աստված տալիս է ընտրություն։ Տալիս է ուսի դու հասկանաս։ Եվ այդ խոսքերը հասկանում ասում է, այսօր ասում են, ես քեզ տալիս եմ, որպեսզի դու ընտրես, հասկանում ես, ընտրես կյանքը եւ մահը։ Կյանք ու մահ, հետաքրքիր, չէ, Աստված տվել է կյանք ու մահ, ընտրություն, որն ենք մենք ընտրում։ Մենք գիտենք կյանքը տրված է Հիսուս Քրիստոսով։ Կյանքը տրված է Հիսուս Քրիստոսով, որովհետեւ մենք վերցենք եւ օգտվենք։ Այսինքն ոնց մենք կարող ենք օգտվենք այդ կյանքից։ Ընդունողը, ապաշխարողը, տվողը այն անձը իր սիրտը Քրիստոսին ինք ունի հավիտենական կյանք։ Բայց երբ որ դու գնում ես մեղքի հետևից, երբ որ դու մեղք ես գործում, գիտես, քեզի սպասում է մահը, հավիտենական մահ։ Ստե չի խոսում, հասկանում ես, ժամանակավոր մարմնային մահվան մասին։ Ստեղ ասում է հաստատ մահ, մահը հավիտենական։ Գիտես, հետաքրքիր է դրանում, որ մենք շատ անգամ մեր մոտեցումը փոխում ենք։ Մենք փոխում ենք եւ այն վաղ, երբ որ հասկանում ենք, որ մենք պետք է հստակ բռնվենք Աստծո խոսքից։ Երբ որ գալիս է տրտմություն, երբ որ գալիս է դառնություն, մենք դրա մասին շատ ենք խոսում։ Գիտես, մենք սկսում ենք մեր արինցիրը փոխել, մենք սկսում ենք թուլանալ։ Մենք սկսում ենք չգնալ Աստծո հետևից։ Մենք սկսում ենք մեր ընտրությունը թողնել։ Մենք խոսքով ասում ենք, մենք ընտրել ենք Տեր Աստված, մենք ուզում ենք ապրենք, մենք ուզում ենք հավիտենական կյանք ունենալ։ Բայց գործերը շատ անգամ խոսում են հակառակի մասին։ Եվ մենք աստվածաբան հետաքրքիր բան են ասում։ Ասում են, որ փոսը փորում ես, դու ունում ես փոսի մեջ։ Դու ուզում ես այդ փոսից դուրս գաս։ Ես ուզում պարան են գցում քեզ ընդեր։ Դու տերում ես պարանը կախված է։ Հիմա դու պիտի ըլնես։ Դու վարվում ես, տերում ես, ահա միջոցը կա, դու պիտի կարաս ըլնես այդ պարանով։ Բռնում ես այդ պարանից ու սկսում ես ըլնել ուրախությունով։ Բայց տերում ես դժվար է ու ծանր է, տերում ես հեռավորությունը հեռու է, տերում ես ինչքան հեռու է, բայց ուզում ես ըլնել։ Եվ կես ճանապարհին այդ փոսի հիասթափվում ես ու ընկնում ես նորից այդ փոսի մեջ։ Այդ կրակը քո հանգչումը, այդ եռանդը հանգչումը, այդ ելքը դու տերում ես չկա, հասկանում եք։ Բայց Աստված տալիս է այդ ելքը, որ այդ ելքով դու իմանաս ըլնես, Աստված տալիս է, որ դու ունենաս գործերը, հասկանում ես քո կյանքի մեջ։ Երբ որ դու ճիշտ ընտրություն ես արել, ընտրել ես Աստծո խոսքը, ընտրել ես Աստծո կամքը, Աստծո գործը, դու պետք է գնաս այդ ճանապարհով, որի որ Աստված կանչում է։ Հասկանում ես։ Կորինթացիներից Երկրորդ Կորինթացիներից 4-րդ գլխում հետաքրքիր մի հատ բան կա, մի քիչ առաջ եմ ասում, բայց այնպես ոնց որ ասում է, լավ, 4-րդ գլխի 14 խոսքից 13 խոսքից ասում է հավատի նույն հոգին ունենալով ինչպես որ գրված է, հավատացի ու դրա համար խոսեցի։ Մենք էլ հավատում ենք ու դրա համար խոսում ենք։ То есть Պողոս ասում է հավատացի, դրա համար խոսեցի։ То есть դավանեցի, ընդունեցի, հավատացի ու ես գործեցի։ Հասկանում եք, երբ որ մենք Քրիստոսին ընդունել ենք մեր Տեր Հիսուս Քրիստոս, մենք պետք է խոսենք իր գործերի մասին։ Մենք մեր կյանքը պետք է ցույց տանք, որ մենք ունենք գործեր։ Այսինքն դավանանք, հասկանում եք։ Ինչ եմ ասում դավանանք։ Ընտրությունը, երբ որ դու անում ես, երբ որ դու ընտրություն ես անում, ընտրում ես, ուզում ես Աստծո հետևից գնաս, դու պետք է իմանաս նաև ապրես այս կյանքով։ Հասկանում եք։ Քիչը այն է, որ դու այսինքն գնում ես, գիտեք հետաքրքիրն է, երբ որ գալիս է դժվարություն, փորձություն, երբ որ գալիս են տարբեր տեսակի պարագաներ, մարդը ստեղ հիասթափվում է։ Նայեք, մի հատ հետաքրքիր պատմություն պատմեմ։ Աշխարհիկ այսպես պատմություն է։ Մի կին ուժեղ հիվանդ դառնում։ Ну, դա իրական դեպք է, կարամ ասեմ։ Մի կին շատ ուժեղ հիվանդ դառնում, եւ այդ կինը մի հատ ասենք յուրահատուկ հիվանդությունով է հիվանդացնում, վիրուս է ունի իր, այսինքն այրան մեջ։ То есть ասում է 100,000-ից միացած հիվանդություն է դուրս գալի։ Ասում են այդ հիվանդությունը, ասում է, որ ինքը պրիստուներ է բռնում պաստայինը։ Ասում է այդ պրիստուները բռնելու ընթացքում ասում է, թեթև ասում է քացը ուտելուց Իրանը տանում են, այսինքն սրազու հիվանդանոց ճունի ռեանիմացիա անում։ Եվ ինքը ճարվում մի հատ կլինիկա, որ տարին մի անգամ գնում է այս կլինիկան, ֆինանսավոր 2 շաբաթով մնում է այդ կլինիկան, փող է մոծում այդ կլինիկան, որովհետեւ իր արունը մաքրել, բայց բուժում չկա։ Հասկանում եք, հենց ասում է վիրուսը, որ այդ բանը բուժում չկա, то есть այդ հիվանդությունը կա։ Գիտեք,
очередной раз նորից այս կինը գնալով այս կլինիկան, ինքը գիտեք ինչա, վերցնում միտեղ եւ այդ հյուրանոցը որտեղ որ մնում ենք պետք է գնա արդեն այսինքն անալիզներ տա եւ ընկնում է սեմինարի, միած սեմինարի եւ այդ սեմինարի այսինքն ես խոսում եմ աշխարհիկ մարդկանց մասին հիմա, հասկանում եք։ Այդ սեմինարի այսինքն հեղինակը որ սեմինարը անցկացնում, ինքը ասում է, երբ որ դու ճիշտ բան ասես, ճիշտ խոսես, ճիշտ դավանես, ճիշտ ասես, դու կբուժվես։ Խոսքը ունի, այդ կինը լսում է սա այս ամենը, ճարում է հեռախոսը այս հեղինակի սեմինարի, զանգում է իրան, ասում է, գիտեք, ասում է, ես մի հատ հիվանդություն եմ, ես ասում ձեր սեմինարը շատ հետաքրքիր սեմինար է, շատ լավ մոտեցում է, գիտեք, ասում է, այս արյան պրոբլեմ ունեմ, իմ այրունս վիրուս է, ես մի բան անում սենց ահավոր իրավիճակը գալիս է, բայց բուժում չկա։ Ինչ անեմ, որ ձեր ասած, ասում է, գիտես ինչ արա, ասա, որ դու բուժված ես, ասում է, ոնց ասեմ բուժված է, ասում է, գիտես ասա, օրեկան 3 անգամ ասա, որ իմ արունը մաքրված է, իմ արունը մաքուր է։ Ինչքան ես ասում դու մնալու ստեղ, ասում է 2 շաբաթ ես մնալ եմ, այդ մարդը պրոֆեսոր արում ես իմիջ, ասում է 2 շաբաթվա մեջ անդադ օրեկան 3 անգամ դավանի հստակ հավատա, որ քո արունը մաքուր է։ Ասում է դե լավ կանեմ, ասում է։ Այդ կինը, այդ աղջիկը առավոտային սկսում է դավանել։ Հետաքրքիր է, չէ՞։ Օրեկան 3 անգամ, 4 անգամ սկսում է ես մաքուր եմ, իմ արունը մաքուր է, ես բուժված եմ, իմ արունը մաքուր է։ Հələ չասած 2 շաբաթ ինքը զգում է, որ ինքը լավ ազգում իրան։ Զանգում է այս հեղինակին, ասում է, գիտեք, ասում է, արդեն եկավ, ասում է, հետաքրքիր, ասում է, թեթևություն եմ զգում, ասում է։ Ասում է, ինչ անեմ, ասում է, թեթևություն եմ զգում, ասում է, արել ես, ասում է, ասում է, գիտես, հիմա գնամ մի կարուկա կոնֆետար կեր։ Ասում է, բայց ասում է, ասում է, երկար տարիներ, ասում է, կոնֆետ չեմ կերել, ասում է։ Ասում է, չէ, գնար կեր, ասում է։ Ասում է, մի վախեցի, դու դավանել ես, դու հավատում ես, հա, գնացում, բայց այնքան թեթև եմ զգում։ Այս կինը գնում է մի կարուկա կոնֆետ առում ուտում է։ Ոչ մի բան։ Գնում է անալիզները հասնում է, արունը մաքուր է։ Ընդդեղի բժիշկները այդ կլինիկաս ասում, այդ ինչ արել 2 շաբաթով դու բուժված ես։ Մենք չկա բուր։ То есть այդ վիրուսը արունից մաքրվել է։ Ես քեզ ասում դավանակը դա զորություն է։ Հասկանում եք։ Քո արունը կարա մաքրի Հիսուս Քրիստոսի արունը։ Հասկանում եք։ Եթե այս աշխարհի կնոջ մոտ մոտեցումը դավանակն է, այդ սեմինարում 3 անգամ իր մոտիվացիան, ինքը լսավ այդ բժիշկին, այդ պրոֆեսորին այդ սեմինարում, մենք լսելով Աստծո ձայնը երբեմն չենք կարող հստակ բռնվել Աստծուց։ Մենք ունենք զորավոր Տեր Հիսուս Քրիստոս։ Քրիստոս, որ ամեն բան կարա փոխի քո կյանքում, հասկանում ես։ Երբ որ դու ճիշտ մոտեցումով ես ապրում, երբ որ դու ճիշտ դավանանք ես անում քո կյանքում։ Գիտես, երբ որ դու ասում ես ես ընտրել եմ, ես գնում եմ, ես անում եմ այնպես, ինչպես Աստված ասում, արդյոք դու անում ես այնպես, ինչպես Աստված ասում։ Բայց չէ դու շատ անգամ հիասթափվում։ Ինչպես դու շատ անգամ տրտմում, սկսում ես տրտնջալ, ասում ես ինչի իմ կյանքը սենց է, ինչի ստեղը սա, սենց է, ինչի դու ճիշտ մոտեցում չես անում մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Այսօր Քրիստոսը քո սրտի հետ խոսում է, ինքը ուզում է, որ դու հստակ լինես, ինքը ուզում է, որ դու բացես քո սիրտը իր առաջ ու թողես, որ ինքը մտնի ու թագավորի քո կյանքում։ Գիտես, որ դու ճիշտ դավանես, հավատա քո կյանքում շատ բան կփոխվի։ Ես երբեք մի կասկածի ու երբ մտի, որ դու ճիշտ Աստծուն չես հավատում։ Դու հավատում ես ճիշտ Աստծուն։ Դու հավատում ես այն Աստծուն, որը որ շատ բան է փոխել մարդու կյանքում։ Նայեք ասեմ, ու փոխում է Աստված մարդու կյանքում, եթե դու հավատում ես, որ ինքը կարա փոխի։ Ու բժշկում է այն մարդուն, ով որ հավատում է, որ Հիսուսը բժշկում է։ Հասկանում եք։ Հավատում եք, իմ մեջ եք, որ Հիսուսը բժշկում է, Հիսուսի արունը բժշկում է։ Եթե դու ընտրում ես կյանք, ոչ թե մա, հասկանում եք, երբ որ դու գնում ես կյանքի հետևից, որտեղ Քրիստոսը ինքը կյանք է, ինքը հավիտենություն է, ինքը եկավ ու բերեց կյանք մեզ, իմն ու քեզ, հասկանում եք։ Նայեք, եկեք մտենք նորից հինու, ծննդոցում։ Ես որովհետև մենք հասկանանք, մի քիչ հետևում, որ Աստված տվել է մարդուն ընտրություն, բայց շատ անգամ մարդը անում է այնպես, ինչպես որ ինքն է ուզում։ Ծննդոցի երկրորդ գլուխ։
Նայեք, ես հիմա ուզում եմ Ադամի եւ այ պատմությունը պատմեմ, որովհետեւ նայեք ասեմ, այդ օրինակները, որ մենք այսօր պետք է խոսանք, շարունակենք խոսալ, ես ուզում մենք հասկանանք, որ մարդը շատ անգամ չի անում այնպես, ինչպես որ Աստված ասում։ Հասկանում եք։ Թե հին ուխտում, թե նոր ուխտում։ Ծննդոցի երկրորդ գլուխ։ Նայեք, ինչ կատարվեցավ։ Աստված ես պրոստույք կաշկը կարդամ, Տերը ստեղծեց երկիր ստեղծեց մարդուն, ամեն ինչ արեց մարդու համար, Ադամի եւ Եվայի համար, երկրորդ գլխի 16 խոսքում ասել, եւ Տեր Աստվածը պատվիրեց մարդուն ասելով. «Պարտեզի բոլոր ծառերից համարձակ է, բայց բարու չար գիտության ծառից մի կեր, որտեղ այն օրը եւ նրանից ուտես անպայման կմեռնես»։ Հետաքրքիր, չէ՞։ Նայեք, մենք ստե նորից հանդիպում ենք, որ Աստված չի ասում. «Պետք է չուտես, եթե ուտես, նա ես քեզ ինչ կանեմ»։ То есть Աստված զգուշացնում է, ասում է, նայ, ամենը քեզ ստեղծել է, ամենը քո համար է, կա չար ու բարի ծառը, եթե ուտես դու կմեռնես։ То есть Աստված միշտ զգուշացնում է մեզ, եթե անես դու կմեռնես։ Եթե դու մեղք գործես, մեղքի վարձքը մահը։ Բայց Աստծո պարգևը հավիտենական կյանքը, հասկանում եք։ Ստեղ Աստված զգուշացնում է Ադամի եւ Եվային, ասում է, եթե դու կուտեք, դու կմեռնեք, հասկանում եք։ Բայց ինչ արեց։ Երրորդ գլուխում մենք կարդում ենք, օձ ամենախորամանտեր, օձը մտավ պարտեզ, խաբեց կնոջը, կինը մարդուն ասեց եւ երկուսը մեղք գործեցին։ Ինչ ասեց օձը։ Ասեց, Աստված ձեզ խաբում է։ Կերեք, դուք ուտեք, դուք ավելի խելքով կնեք, ավելի լավ կնեք, ու մարդը մեղքը գործեց։ Ասեց, հələ կայնի, մի հատ ուտեք, էլի, կարող է իսկականից, էլի, տենց էլ կա, էլի, հասկանում ես։ Բայց հետաքրքիր է, չէ՞ որ Աստված մարդուն ստեղծել է իր համար։ Աստված մարդուն ստեղծել է իր համար ու մարդով ինքը հիանում է։ Գիտես, այսօր Աստված ոնց կարա հիանա քեզանով, երբ որ դու ճիշտ ձևի ես ապրում ես իր խոսքով, երբ որ դու մեղքից ես փախնում, երբ որ քո ընտրությունը ճիշտ է, դու հստակ ունես տեսողություն, որ դու գնում ես իր հետևից, ու դու հստակ հասկանում ես, որ դու հավատում ես կենդանի Աստծուն, ու չես երկմտում մի վարքյան, ու չես կասկածում մի վարքյան, որ այդ Աստվածը կա, թե չկա։ Հավատա այդ Աստվածը կա, ու իր ներկայությունը այսօր ստեղ է։ Իր ներկայությունը քո կյանքում է, հասկանում ես։ Ու հավատա, կգա ժամանակը դու կհանդիպես իր հետ։ Բայց քանի որ դու ստեղ ես, քանի որ դու կարաս, քայլես, անես, ապրես, ապրի իր համար, ապրի ճանաչելով Աստծուն։ Հասկանում եք։ Դուք իմանաս ճանաչել Աստծուն, դուք իմանաս իմանալ քո արարիչին, ով է քո արարիչը։ Ինչ արեց մարդը։ Մարդը գործեց մեղք։ Եվ ինքն ընկավ մեղքի մեջ։ Ինչի մարդու ընտրությունը։ Ուղղակի մարդը ուզեցավ սենց անել։ Հետո մենք կարդում ենք 4-րդ գլուխը, Աբելը Կայինը, երկու աղբեր, նույն ձևի, նույն մոտեցում։ Երկուսը բերին ամենալավ զոհաբերություն, բայց Կայինը, Աստված չընդունեց Կայինի զոհը, եւ Աստված խոսեց նույն ձևի, ասաց Կային, այդ ի՞նչ է քո սրտի մոտ։ Ինչպես մեկը քո սրտի դռներին կանգնած է գլուխը բարձրացնում։ Մի թող որ մեկը մտնի քո կյանքը, քո սիրտը։ Կայինը չլսեց։ Իրեք շատ անգամ մենք սենց չենք լսում Աստծո ձայնը։ Շատ անգամ մենք անում ենք այնպես, ինչպես որ մենք ենք ուզում։ Կայինը չլսեց Աստծո ձայնը, գնաց բռնեց իր աղբորը սպանեց։ Ունգավ անիծքի տակ։ Այն ինչ որ երկրորդ օրինակում ասում, տալիս եմ կյանք ու մահ, ընտրի։ Եթե դու անիծք ես ընտրում, մահ ես ընտրում, դու անիծվել կնես, Աստված ասում։ Բայց ասում է, հուշում եմ քեզ, ընտրի կյանք։ Ես ուզում եմ, որ դու ապրես, հավիտենական ապրես։ Գիտես, Աստված այսօր հուշում է քեզ, ընտրի կյանք։ Գիտես, Տերը ստիպողական չի ասում, գիտես, ես քեզ կստիպեմ, դու կգաս իմ հետևից։ Արագ ասեք, ստե որտեղ կգրացեց։ Չէ, մենք ինչքան կարդում ենք հին ուխտից, մինչև նոր ուխտի վերջի խոսքերը Աստված տալիս է մարդուն հնարավորություն վերանայելու իր կյանքը։ Եվ շատ անգամ մենք սրանից օգտվում ենք, ուրախանում ենք, ասում ենք, գիտես, Աստված ինձ տվել է ճիշտ ձևի, ես կարող, ու սկսում ենք Աստծուն փորձել, մենք սկսում ենք մեր երկմտությունները, մեր մոտեցումներով, սկսում ենք մեր կարծիքներով, մեր հասկացողություններով, սկսում ենք մեղքի մեջ ընկնել, սկսում ենք այսինքն անել, ես կարող սենց անեմ, բայց գիտես, դու ուզում ես, որ Աստված քո կյանքում խոսա։ Դու ուզում ես, որպեսզի Աստված գործի քո կյանքում։ Հետաքրքիր որն է, որ մենք ուզում ենք սյուսիկունդնա հրաշնել մեր կյանքում։ Գիտես, առաջի հրաշքն է, որ դու մեղք չգործես։ Առաջի հրաշքը այն է, որի դու գնաս ճիշտ ձևի իր հետևից։
առաջի հրաշքի այնա, որ քո ընտրությունը հստակ կլինի միջև վերջ։ Ես գտնում դրանից ավել հրաշքին պետք է լինի, երբ քո կյանքում փոփոխություն է։ Երբ որ դու փոխված անձնավորություն ես, երբ որ դու կարող ես սիրել ու ներել, երբ որ դու կարող ես նմանվել Քրիստոսին, երբ որ դու չես չարանում, երբ որ դու չես դառնում ագրեսիվ, երբ որ դու վատ բաներ չես ասում, երբ որ դու չես անեցում, չես բամբասում, կռիվներ չես անում, չես դառնում ագրեսոր, բայց դրանից հետո ասում, գիտես, ես ընտրել եմ, ես հավատում եմ, ասում, ես հավատում եմ Հիսուսին։ Հարց, Աստվածը սենց ասում քեզ տենա։ Աստծո խոսքը ինչ ասում։ Աստված ասում է, գիտես, չարացի սենց արա, արի իմ հետևից չէ, ասում է, եթե դու մեկ գործես, դու կլինես անիծված։ Հрьяաներն ինչ էին անում։ Հենց անապատում, իրանք մեղ էին գործում անապատում։ Եթե ես մեկ գլուխս զարմանում եմ, էլի ասում եմ, 4 դար իրանք ստորուկության մեջ Աստված կարմիր ծովը բացեց, Փարավոնի հետ այդ քլիքը հրաշքներ, ստիպեց իրանց, հանեց իրանց, մցեց այդ անապատ, խոստացավ այն երկիրը, բայց ընդդեմ սկսան տրտնջալ։ Այս չենք ուզում, այն ենք ուզում, ուրիշ Աստված ենք ուզում, սկսան մեր գործել, ու հետաքրքիր է, չէ՞, ու ոնց որ ուսերացած Աստված նյաչից է երնում իրանց հետ։ Հա, դելա ուզում եք ես, կանենք ես, պատժում էր, բայց սորավը սիրում էր, հասկանում եք։ Հենց այդ է կենթանի Աստծո մոտեցումը մեր հանդեպ։ Հենց այդ է կենթանի Աստծո մոտեցումը, որ մենք սիրում ենք շատ աշխարհը, աշխարհին ենք տեղ տալի, քան թե կենթանի Աստծո։ Դու կարես քո խոստումը կատարես, այն խոստումը, որ դու տվել ես քո կյանքում Աստծո։ Եվ դու ասես, գիտես, Տեր Աստված, ես իմ կյանքս տվել եմ քեզ, ես գալու եմ քո հետևից, ես արել եմ այս, այն, մեկ էլ մյուս, ու դու չես անում։ Ու դու սկսում ես քո մոտիվացիան լրիվ ձևի փոխել։ Եվս մեկ օրինակ եմ ուզում բերեմ, այս օրինակը շատ հետաքրքիր օրինակ է, հենց առաջի թագավորած, առաջի գլխից այն կնոջ մասին, Աննայի մասին։ Գիտեք, հետաքրքիր է այդ կինը։ Ես շատ անգամ հիանում եմ այս կնոջ մոտեցումով, երբ որ այս կինը գալիս է ու սկսում է աղոթել, լացել, խնդրել, եւ Աստված Իրանը ինքը եւ Աստծո հետ ուխտ է կապում։ Գիտեք, ընտրությունը, ասում դու տաս ինձ երեխա, այդ երեխուն կտամ քեզ։ Իր ընտրությունն է, չէ՞։ То есть, ով մեկը կասի Տեր ասած, տուն ինձ բերեմ տամ քեզ։ Մենք էլ զոհի պատրաստ չենք երբեմն, հասկանում եք։ Մենք պատրաստ ենք քիչը դաժե անել։ Հասկանում եք ինչ եմ ասում ես։ Նայեք, առաջի թղթի թագավորների առաջի գլխի 11 խոսքը եւ ուխտ արավ ասած, ով զորությունների Տեր, եթե դու նայես քո աղավնի նեղությանը եւ հիշես ինձ ու չմոռանաս քո աղավնի եւ քո աղավինը արու զավակ տաս, ես կնվիրեմ Տիրոջը, իր կյանքի բոլոր օրերը եւ ածելի չի դիպչի նրա գլխին։ Հետաքրքիր է, չէ՞, խոստումը, ընտրությունը։ Եվ այս կինը ասեց, հələ չտեսած, հələ հասկանում եք հետաքրքիր է, Քահանան հեգին ասես գնա կունենաս երեխա, Աստված օրհնում է, լսում է քո աղոթքը, չէ՞, то есть այդ կինը հələ չէր տեսել դրա պատասխանը, բայց ինքը արդեն խոստացավ Աստծուն երեխան տալ Աստծուն, նվիրել Աստծուն։ Ընտրություն, չէ՞։ Կարող պրոստը չասել, ասել, Տեր Աստված, ինչի տամ։ Նայեք, հետաքրքիր է, չէ՞, երեխան ծնվավ, այս երեխան ծնվավ։ Ինքը ամուսինը, որ տարին մի անգամ բերում էր զոհ էր անում դե, չէ՞, ասած ասես չէ, մինչև երեխան կաթի չկդրի, ես չեմ բերի, կբերեմ, կտամ տաճար, որտեղ ես խոստացել եմ։ Այդ երեխան կաթից կդրվավ ու բերեց այդ երեխուն տաճար։ Հետաքրքիր է, չէ՞։ Այդ կնոջ մոտեցումը, այդ կնոջ հավատքը, այդ կնոջ իսկական հավատքը, իսկական ընտրությունը, հասկանում ես, որ ինքը հասկանում էր, որ ինքը գործ ունի կենթանի Աստված, ասում Աստված հիշեց Իրանը ու տվեց Իրան երեխա։ Աստված հիշեց։ Միգուցե դու մտածում ես Աստված չի հիշում քո մասին։ Իժեր դու մտածում ես Աստված չի տենում քո կյանքը, քո սիրտը, քո մոտեցումը, քո ամենօրյա։ Իժեր դու մտածում ես, որ դու կարաս, հասկանում ես, քո մոտեցումը փոխել շատ անգամ։ Գիտես Աստված տենում է քո կյանքը, Աստված տենում է քո սիրտը, Աստված գիտի քո խոստումները։ Գիտեք մենք մեր խոստումների համար պատասխան ենք տալու Աստծուն։ Այն ինչ որ մենք խոստանում ենք, այն ինչ որ մենք ասում ենք։ Գիտես այս տղան եկավ տաճար, այս տղան տաճարում էր, հասկանում եք, Աստված բարձրացեց այս տղուն։
Աստված խոսած է սերուխու հետ։ Հետո ես հավատում եմ, որ Աստված քո հետ էլ է խոսում շատ անգամ։ Ուղղակի խոսում է։ Մենք շատ անգամ չենք կարող Աստծո ձայնը ճիշտ ձևի ընդունել։ Մենք ընդունում ենք այն, ինչ որ մեզ է դուր գալի։ Մենք անում ենք այն, ինչ որ մեզ է պետք։ Բայց գիտես, շատ անգամ Աստված մեզ հանդիմանում է խոսքով ու ասում է, գիտես, ասում է դու պետք է անես այնպես, ինչպես որ ես եմ ուզում։ Եթե դու գնում ես իր հետևից, դու քո ընտրությունը ճիշտ պետք է անես։ Հասկանում ես։ Գիտեք, սա Քրիստոսը Ղուկասի ավետարանում, Ղուկասի 9-րդ գլխում ասում է 9-րդ գլխի 22-ում եւ բոլորին ասում է, եթե մեկը ուզում է իմ հետևից գալ, թող իր անձը ուրանա, ամեն օր իր խաչն առնի ու իմ հետևից գա։ Նայեք, հետաքրքիր է, չէ՞ որ Քրիստոսը նույն ձևի ասում է, եւ բոլորին ասում է, եթե մեկը ուզում է իմ հետևից գալ, ընտրություն է տալու։ То есть ինքը չի ստիպում ասում, դու բոլորը պետք է գաք իմ հետևից, պետք է անեք այն ինչ որ ես եմ ասում ձեզ։ Չասում եմ, եթե դու գաք իմ հետևից, բայց ասում եմ մի պայման կա։ Ուրացի քո անձը, ուրացի այն կյանքը, ինչով որ դու ապրում ես, հասկանում ես։ Նայես, չես կարող գնաս Աստծո հետևից, քո, ոնց ասեմ քեզ, մոտեցումով, քո բնավորությունով, ու ոչ մի բան չփոխվի։ Գիտեք, երբ որ քո կյանքում ոչ մի բան չի փոխվում, երբ որ քո կյանքում ոնց կա, նենց կա, մի հատ քնի էլի քո սիրտը։ Շատ եմ ուզում էլի քուր աղբեր։ Մի հատ քնի 5 տարի ես եկեղեցու, Տիրոջ հետևից մի տարի, 2 ամիս, 3 ամիս, ինչքան ես գնում, ինչ է փոխվել քո կյանքով։ Ես չեմ ասում, գիտես, ես ինչ օրդություններ, ֆինանսական տամ, մեքենաներ, տներ, չէ, քո մեջը փոխվել է, քո եսը մեռել է, քո էգոիզմը մեռել է, հասկանում ես, ով է քո կյանքում առաջին, Աստված, թե կյանք, ես աշխարհը, հասկանում եք, նայես, չես կարա երկու Տիրոջ հետևից գնաս, հասկանում եք, չես կարա գնաս Քրիստոսի հետևից ու չուրանաս քո անձը, հասկանում եք, երբ որ դու գնում ես, նայեք, դաժե խաչի, որ ասում է, թող ամեն ինչ վերց քո խաչը գնա, չէ, դու վերցում ես քո խաչը գնում ես, բայց դու գնում ես այն ձևի շատ անգամ, ոնց որ դու ես ուզում, հասկանում եք, քո բնավորությունը պետք է փոխվի, քո մոտը, մենք նայեք ասենք, մենք շատ անգամ ենք խոսում դրա մասին, մենք խոսում ենք բնավորության մասին, մենք խոսում ենք վերստին ծնունդի մասին, հասկանում եք։ Նայեք, Հովհաննեսի 3-րդ գլխում, բացեք Հովհաննեսի 3-րդ գլուխը, 17 խոսքից կկարդամ 18 խոսքը, որովհետև Աստված իր որդուն աշխարհ չուղարկեց դատելու աշխարհը, այլ որպեսզի նրա միջոցով աշխարհը փրկի։ То есть Տերը եկավ առաջարկա ոչ թե դատելու, այլ փրկելու։ Ով նրան հավատում է, չպիտի դատապարտվի։ Նայեք ինչ ասում։ Իսկ ով նրան չի հավատում, արդեն դատապարտված է, որտեղ չհավատաց Աստծո միածին որդու անվանը։ То есть, ասում եմ, ով որ իրանը հավատում է, то есть ով որ տվել է իր կյանքը Քրիստոսին, նա պետք է չդատապարտվի, բայց ով որ չի հավատում, ով որ դեմ է ասում, ինքը արդեն դատապարտված է։ Հիմա կասես ոնց եմ ես դեմ ասում։ Այսինքն ես հասել եմ, եթե դու մեղք ես գործում, դու դեմ ես, դու Աստծո կարող ասեմ կոնկրետ թշնամին ես։ Հասկանում եք։ Աստված չի սիրում մեղքն, Աստված ինչի Ադամին եւ Եվային պեճեց, որտեղ իրանք մեղք գործեցին։ Ինչի պեճեց, ինչ մեղք գործեցին, հարցը պտուղ ուտելը չէր, հարցը օծը չէր, հարցը չխոնարհվան, չլսեցին ասում, չենթարկվան Աստծո խոսքին, հասկանում եք, չարեցին այն ինչ որ Աստված ասեց։ Իսկ Աստված ուղղակի ասեց, եթե ուտեք կմեռնեք, չուտեք, հասկանում եք։ Ես մտածում եմ, երևի կարող Աստված պետք է ժոսկի ասել, եթե մոտիկանաք այդ ծառին, այդ ձեր հետ ինչ անելու։ Այդ վաղ երևի մարդը վախենա չմոտիկանա, չասե չէ, գործում եմ, հենց մոտիկանամ ձերս բռեմ, Աստված ես ինչ կանեմ մեզի, չէ։ Ասեց չմոտիկանաք, ուտեք կմեռնեք։ Զգուշացեք, նայեք ասեմ, ինչքան Աստված մեզ զգուշացում է կյանքում։ Ինչքան Չերես Սուրբ Հոգի, չերես մեր Տեր Հիսուս Քրիստոսով, հասկանում եք, որ մենք այսօր ընդունում ենք այդ խոսքը, Քրիստոսը չեկավ աշխարհ դատելու, եկավ աշխարհը մարդկանց փրկելու։ То есть, ասում եմ, ով որ հավատում է, ինքը պետք է չդատապարտվի, ով որ գնում է, ով որ ուրացել է իր անձը, ով որ գնում է Քրիստոսի հետևից, ինքը դատապարտված չի։ Իսկ ինչ է ուրանալ նորից։
թողես քո եսը, թողես քո հին մարդը, հասկանում ես, դու չես կարող քո հին մարդով գնաս ու լես հաճելի Աստծուն։ Ուզում ես Աստծուն հաճելի բաներ անես, քո հին մարդը պետք է մեռնի։ Նոր ծնունդ պետք է ունենաս, հասկանում ես։ Մենք խոսում ենք նոր ծնունդ, վերստին ծնունդի մասին։ Ինչ որ ասում է Ավետարանը, վերստին ծնունդը, դա քո երկրորդ ծնունդն է, հասկանում ես։ Ծնվար մամայիցդ, պապայիցդ, հետո ծնվում ես նոր Քրիստոսով։ Գիտեք հիմա հարցի երկրորդը պայքարը, պատերազմը, այդ հոգևոր կյանք, այդ ամեն ինչ որ կատարվում է, թե ընտանիքներում, թե հասկանում ես տարբեր տեսակի հարցակումներ, հասկանում ես ստամերում ատամ վիճաբանություններ, կռիվներ, անոխորժություններ։ Ես դա մասին եմ ուզում մի քիչ, այսինքն կպչեմ էլ ես, կարող ասեմ մեր հայերի մոտ դա ցավոտ թեմա է երբեմն, հասկանում ես, ընտանեկան մոտեցումները, հարաբերությունները, հասկանում ես, կին, ամուսին, հայր, որդի, տղա, երեխա, աղջիկ, նայեք ասեմ, ով որ համբերին նայել կփրկվի, հասկանում ես, քո ընտրությունը պետք է լինի Աստված, իսկ Աստված սիրո Աստված է, հասկանում ես, նայեք ուրիշ տարբերակ չկան դեռ вообще, չի կարող լինի ուրիշ տարբերակ, ինչ, դու պիտի զիջես, դու պիտի խոնարհվես ու Աստված քեզի կօրհնի, հասկանում եք ինչ եմ ասում։ Հիմա իրեն շատ անգամ մենք պատրաստ չենք դատանելու, մենք ուզում ենք հեշտ ձև, հեշտ միջոց, հեշտ ճանապարհ, հեշտ ելք, այն որ ասում է պարանը գցես փոսի մեջ, լապատկան գցես, չէ դու քանդի դու էլի, չէ մենք ուզում ենք որ նարդվանի չասնեն, այսինքն լեսնիցա, մենք ուզում ենք մեզ հանեն այդ փոսից, Տերը հրեշտակն հասկանում եք, դու ինքդ պետք է անցնես այս этаպը, եթե դու ուզում ես վայելես հավիտենական կյանք, եթե դու ուզում ես փրկվես, դու ինքդ պետք է անցնես այդ քո կյանքի դառն этаպը, հասկանում ես։ Նայեք ասեմ, այս Անայի մասին որ կարդում է առաջի թագավորը, այս քահանան ուներ երկու հատ որդի, Հեգի էր անում։ Եկեք շատ լավ մարդ, կարդում ես ծեր առած, ուղղակի այդ Հեղին ժամանակին ուշադրություն չդարձեց իր երեխեքի դաստիարակության մասին, երկու որդիների մասին։ Ինքը ծերացել է, երեխեքը մեխ էին գործում, այդ միսն էին վերցում, զոհի ես են անում, լիքը բաներ էին անում։ Եթե ես մտածում եմ, այս քահանը ճիշտ դաստիարակել իր երեխեքին, ուշադրություն դարձնել իր երեխեքի վրա, դաստիարակել իր երեխեքին ըստ Մովսեսի օրենքի, հասկանում ես, երևի կարող է, հասկանում ես, Աստված իր երեխեքից քահանա ստեղծել, ոչ թե Սամուելին, նայեք ասեմ, Աստված վերցում է տալիս հետ, հետո դու չես կարում, ինքը կարող վերցի տա ուրիշին, հասկանում ես ինչ եմ ասում։ Եվ այս Հեղինը նորմալ մարդ է, բայց իր այդ տղաները, իր երեխեքի մոտեցումը, հասկանում ես, մեկ ուրիշ է։ Ինքը կայնավ իր որդիների հետ խոսած, ասեց, բայց իրան չեն լսում իր որդիները։ Մարգարեն եկավ ասեց, գիտես, հենց մի օրվա մեջ կմեռնենք երկու որդիները։ Գիտեք, հետաքրքիր որ Սամուելի հետ Աստված խոսեց, այն որ քնած էին տաճարում, հիշում եք, չէ՞ որ ասեց Սամուել, ինքը վեր կացավ ասեց, կանչել ես ինձ։ Ասեց, չէ, չեմ կանչել, գնա որդյակս քնի։ Նորից Սամուել, նորից եկավ։ Երրորդ անգամ քահանան ինչքան բարի մարդ էր, էլի, փորձ ուներ։ Ես միշտ եմ ասում, լս ջոգես որ Աստված է կանչում։ Կարող ասել, չէ, գնա քնի, Աստված չի կանչում, չի, թող իմը լինի։ Ասեց, որդյակս, որ կանչի, խոսա, Տերն է կանչում քեզ, Աստված ասում։ Երբ տվեց ճիշտ ուղղություն, հասկանում եք, նայեք ասեմ, ճիշտ ուղղություն ասեց։ Այս երբ կանչեց Սամուել, ասեց, հա, Տեր ասա, ու Տերը սկսավ հետը խոսալ։ Գիտեք, այնքան հետաքրքիր է, որ այդ Սամուելը լոմակ Հեղին գալիս ասում, ասա, ինչ ասեց, Աստված ինչ էր ասում։ Ինքը խոստացել է չէր ուզում ասել, բայց սաղ պատմեց, ու ինքը ընդունեց ասել, թող սա գնի Աստծո կամքով։ Գիտեք, որտեղ այդ Հեղին գիտե, ինչ ցանես, այն էլ կհնձես։ Հասկանում ես։ Այն ամենը խոսում, որ Աստված տվել է, Աստված իր խոսքի տերն է։ Եթե քո ճանապարհը, քո մոտեցումը ուղիղ է, Աստված քեզան երբեք չի հրաժարվի։ Երբ Աստված հրաժարվում մարդուց, երբ որ մարդը մեղքի մեջ է։ Երբ որ մարդը Աստծուն փոխում է մեղքի հետ, փոխում է այս աշխարհի հաճույքների հետ, այս աշխարհի ցանկությունների հետ, այս աշխարհի տարբեր տեսակի, գիտես չես կարա միատեղ համասուն համ այդ աշխարհի հետ ապրես, չես կարա, ստե չի դու պետք է չապրես, ապրի, բայց թող Աստվածը մի առաջինը քո կյանքում։
Հասկանում եք, դա դժվար մոտեցում չի։ Գիտես, Աստված տալիս է մեզ հնարավորություն, որ մենք ճիշտ ընտրություն անենք, բայց երբեմն մենք չենք անում այդ ընտրությունը, որ մենք պետք է անենք։ Հասկանում եք։ Նայեք ասեմ, Ծննդոցի 18-րդ գլխում։ Ծննդոցի 18-րդ գլխում։ Ես հիմա կասեմ մի քանի խոսք Աբրահամի մասին։ Մենք գիտենք Աբրահամով էր, գիտենք ինչ հավատք ուներ, մեծահարուստ էր, ինչ է, չէ, ասում է, առաջին խոսքից ասում է։ Տերը երևաց Աբրահամին, Մամրեի կաղիների մեջ, երբ օրվա տաք ժամանակին նա նստել էր վրանի դռանը։ Նա իր աչքերը վեր բարձրացրեց եւ նայեց, ահա երեք մարդիկ կանգնել են իր մոտ։ Նայեք ասեմ, Աբրահամը աչքերը բարձրացրեց, տեսավ, նստած էր շոքին, անապատ, հասկանում եք, մեծահարուստ էր, լավ արդեն օրհնված է։ Բացեց, տեսավ այդ երեք։ Ինչ արեց այդ երեք մարդկանց համար Աբրահամը։ Վազավեն ամենալավ արեց, ամենաբարին, 100 Սարան ամենալավ հաստխողն էր, ասում է, այն շրջանում, այն տարածքում։ Ասեց թխի, այն հորթը, թարմը, բերեց, ոտները լվաց։ Հասկանում եք ինչ, մոտեցում խոնարհություն Աբրահամի։ Նայեք, եթե Աբրահամը այս ամեն բանը չաներ, ուղղակի ասել, եկեք, նստեք, մի հատ կաթ կտամ խմեք, հաջողվեց։ Կկտրվել ենք իր օրհնությունից, երեխու օրհնությունից։ То есть, հիշում եք, չէ, երբ որ Սարան ընդեր գործեր անում, ասես, մյուս տարի կգամ, դու երեխա կունես, կինը ծիծաղեց, ասես, մարդը ծերա, ես ծեր եմ, որ դու երեխա, բայց Աստված տեսավ Աբրահամի մոտեցումը, Աստված տեսավ Աբրահամի ճիշտ ընտրությունը, որ ինքը արեց այն, որ մենք շատ անգամ չենք արանենք, ինքը լվաց այդ իրեք մարդկանց ոտքերը, հասկանում եք ինչ եմ ասում, խոնարհված ու լվաց, ոնց որ Քրիստոսը լվաց 12 աշակերտների ոտերը, հասկանում եք, որ Քրիստոսը ցույց տվեց իր ծառայության մոտեցումը, եւ դրանց մեջ էր Հուդան, որը որ հետո իրանը դավաճանեց, այսինքն գծակաչոք եկավ Քրիստոսը լվաց 12-ի ոտքերը, ծառայեց Քրիստոսը, Աբրահամը ծառայեց Աստծուն, եւ ինչ եղավ, Աստված օրհնեց, երբ որ ինքը տարավ, գնաց շարունակեց Աստծուց խնդրելու Սոդոմի Գոմորի համար, հասկանում եք, Հերիքի իրանը ստացավ, հենց մի հատ գնաց ուրիշի համար, աղբոր, այսինքն ողտի համար խնդրելու։ Այ քեզ հավատք, այ քեզ մոտեցում, հասկանում ես։ То есть մի քայլ ճիշտ մոտեցում, ճիշտ ընտրություն, հասկանում ես։ Հավատքը դրա կատարելու համար, հաստատելու համար եւ Աստված օրհնում է։ Օրհնում է։ Օրհնեց մի հատ երեխայով։ Հետո այդ երեխան ասաց կբերես իմ համար կտա զոհ։ Չէ՞։ Այս Աբրահամը ինչ արեց, երեխան մեծացավ, հանայի մեր երեխուն, ասում խոստացել եմ պետք է տանեմ մատաղանեմ, ասում խոստացել եմ պետք է մատաղանեմ։ Մեր հավաքվեց ասած արի գնացինք։ Այդում ենք։ Հասկանում եք, այ հավատարմություն, չէ՞։ То есть մենք հասկանում ենք, որ Աստված տալիս է քեզ ընտրություն, ինքը գալիս է քո կյանքը, դու ոնց ես իրան ընտրում։ Հասկանում եք, որն է քո ընտրությունը։ Թե մենք չենք կարող ընտրենք Աստծուն։ Գիտես, Տեր իմ Հիսուս, հələ ժամանակը չի։ Հələ ժամանակ, գիտես այնքան պրոբլեմներ ունեմ, գիտես այնքան բաներ կա, որ դու չես կարա Տեր լուծես։ Ես կլուծեմ։ Գիտես, շատ անգամ մենք նեղացնում ենք Տիրոջ օգուն մեր կյանքում։ Գիտեք, միտեղ ավետարան ասում, դրա համար մենք դաժե պատասխան կտանք, երբ որ մենք նեղացնում ենք Աստծո օգուն։ Մենք պետք է այնքան լուրջ մոտիկանանք, որովհետեւ մենք չիմանանք, չնեղացնենք Տիրոջ օգուն, չնեղացնենք, ասում է, եթե դուք ինձ ուրանաք, ես էլ կուրանամ հորս մոտ ձեզ։ Հասկանում եք, հորս մոտ ես կուրանամ։ Գիտեք, ես իմ համար ամենասարսափելին է, որ ես վախենամ, որ Տերը կարա ինձ ուրանա։ Գիտեք, ինչի համար Աստված կարա ուրանա քեզ, երբ որ դու ճիշտ ճանապարհով չապրես։ Երես այսօր ժամանակն է, որպեսզի մենք ճիշտ մոտեցումով մոտիկանանք, հասկանում եք։ Հռոմեացիներից 6-րդ գլխում 23-րդ խոսքում ասում է հետաքրքիր բան 22 խոսքից կարդամ, բայց հիմա որ մեղքից ազատվեցեք
Եվ ասում ծառա եք դարձել, սրբագործվելու համար ձեր պտուղն ունեք եւ դրա վերջը ասում հավիտենական կյանք է։ Դուք դուք մեղքից ազատվել եք եւ սրբված եք, սրբագործվել եք եւ ազատա դրա վարձքը հավիտենական կյանք։ Որովհետեւ ասում մեղքի հատուցումը մահն է, իսկ Աստծո շնորհքը հավիտենական կյանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ То есть նորից են տենում ընտրություն աստեղ, հասկանում եք։ Ասում մեղքի վարձքը մահն է, եթե մեղք ընտրես, Աստծո շնորհքը հավիտենական կյանքն է։ Ո՞րն ենք մենք ընտրում հավիտենական կյանք։ Նայեք ասեմ, հետաքրքիր է Ղուկասի ավետարանում էլ կամ Մարկոսի այն անառակ որդու պատմությունը, հիշում եք անառակ որդու պատմությունը։ Դե օրինակ էլի, երբ որ որդին ասեց հորը, ասեց ես չեմ ուզում, տուր իմ ունեցվածքը, կիսի հարստությունը, տուր ես հնում եմ, երկու որդի էին, չէ, մեծը մնաց հոր հետ, փոքր վերցեց իր ունեցվածքը, գնաց։ Գնաց են հարստությունը կերավ, խմավ ուրիշ եկեն ծախու առավ, հետո ինչ եղավ իրավիճակը, աղքատացավ, չէ։ Ընկավ ինչ օրի, չէ, ասում է, խոզերի կերակուրն էր դաժոտում, հենց ահավոր վիճակ էր, չասած, գնամ հորս տունը, կարող է մի ծառա, մի գործել Աստված ինձի հերս տա էս անեմ։ Նայեք ասեմ, որդու ընտրությունն է ուզենալու հորից, հասկանում ես, իր հարստության կեսը, եւ որդու ընտրությունը հետո հետ դառնալու հորմոն, հասկանում եք, սաղ տեղ մենք ավետարանում տենում ենք մարդու ընտրությունը, Աստված չվազա, չստիպեց, ասա դու պիտի չգնաս, դու պիտի մնաս իմ մոտ, հայրը սպասում էր որդուն, Տերը սպասում է այսօր քեզ, այսօր սպասում է քո ընտրությանը, այսօր սպասում է քո մոտեցմանը, հասկանում ես, այսօր ինքը սպասում է, որպեսզի դու ճիշտ մոտեցում ունենաս, եւ այդ որդին եկավ, ասում է, հասկանում ես, եկավ այդ որդին հոր տունը, վախով, մտածելով, հայրը կընդունի նա որդուն, թե չի ընդունի, ինչ կնի իր վերջը, գնա, մի գուցե բախտս վիճակի մի ծառայություն անե, բայց հայրը մեծ սիրով սպասում էր իր որդուն, հայրը եղավ ու վազեց, սկսավ հանդիպել որդուն, գրկեց ու համբուրեց իր որդուն, կպցրեց իր կրծքին, տվեց իր զգեստը, շորը, մատնիքը, ասեց այսօր իմ տան մեջ ուրախությունը, դու կորած էր ու գտնվար, ես այսօր ասում եմ, ուզում եմ, որ դու գաս, որդիս, դու ստեղ ես, դու արժան ես, հասկանում ես, սիրելիս, այսօր նույն կոչումը Տերը անում է քեզ, գիտես, այսօր դու կարաս քո մոտեցումը փոխես, այսօր եթե դու մի բանից հիասթափված ես, դժվար է, գիտես մի ընկճվի, մի մտածի, որ ամեն ինչ վերջ է, չէ, Տերը քեզ տալիս այդ հնարավորությունը, ընտրությունը քոնն է, հասկանում ես, ընտրությունը քոնն է, որովհետև սենց ասում կրկին անգամ խոսքը, Հայդության 3:20, ես կանգնած թակում եմ քո սրտի դուռը, թակում եմ ասում, ես ուզում եմ, որ դու բացես քո սրտի դուռը, ես պատրաստ եմ մտնելու, ինք ասում ես չեմ մտնել ստիպողական քո կյանքը, ես չեմ քեզ ստիպելու, ասելու արի իմ հետևից, ես Աստված եմ, ես զորավոր եմ, ես կարամ, չէ, ես կանգնած թակում եմ քո սրտի դուռը, ես տվել եմ քեզ հնարավորություն ընտրություն անելու, հավատալու ինձ, դավանելու ինձ, ես պատրաստ եմ մտնել, ասում քո կյանքը փոխել, եթե դու պատրաստ ես բացել քո սրտի դուռը, եւ ցավոք սրտի շատ անգամ մենք պատրաստ ենք այդ սրտի դուռը բացել, շատ անգամ մենք չենք ունենում համարձակություն բացելու սրտի դուռը, շատ անգամ մենք սկսում ենք դիմադրել, մեր կյանքով, մեր ուժով, սկսում ենք հակառակը լսել, հակառակ ընդունել, սկսում ենք հակառակ խոսքերով ապրել, սկսում ենք մեր երազներով ապրել, մեր ֆանտազիաներով, բայց Աստված ասում իրականությունը, եթե դու քո ընտրությունը անում ես, բացել քո սրտի դուռը, ընդունել կենդանի Հիսուս Քրիստոսին, գաս իր մոտ, ասես Տեր, ես մեղավոր եմ, այն անառակ որդու նման, ասես այսօր ես պատրաստ եմ նոր էջից սկսելու, հավատա, Տերը կտա այդ հնարավորությունը քեզ, ամեն, եկեք ոտքի կանգնենք ասոր ժողովուրդ, գիտես, սիրելի քույր ու եղբայր, այսօր քո ընտրությունը